ինչպես եք, բարևում եմ բոլորիդ և մանվանդ երկրորդ փուլի խաղացողներին, ուզում եմ ձեզ ցանկանալ, որ պայքարեք մինչև վերջ, որտև կյանքում միակ ձևը հաղթելու, երբ որ դու չես հանձնվում և ինչ նպատակ ունես, մինչև վերջ հետևից գնում ես։ Այսօր ավելի շատ ուզում էի խոսայ մի հետաքրքիր թեմայի մասին, որ շփվելով շատ մարդկանց հետ, թե Ամերիկայում, թե Հայաստանում, թե տարբեր երկրներում, այս թեման շատ է շոշափվում և ուզում եմ իմ կարծիքը կիսվել ձեր հետ, և եթե հարցեր ունեք, անձնապես ինձ գրեք, ես մեծ սիրով կզանգեմ կամ կգրեմ ձեզ հետ, կպատասխանեմ։ Հարցը այսպիսին է, ինչու շատ մարդիկ չեն հասնում իրենց երազանքներին կամ նպատակներին։ Հոգևոր լինելով, իհարկե մեր երազանքները և կյանքի նպատակները բոլորովին տարբեր են աշխարհիկներից, որտև Աստված մեզ ցույց է տվել ճշմարիտ ճանապարհը, բայց միևնույն ժամանակ, ինչու նաև մեր հոգևորների մեջ և ընդհանրապես ինչու մարդիկ չեն հասնում երազանքներին։ Առաջի բանը, որ կասեմ, մարդիկ երազանքներ չունեն, սկսենք այդտեղից։ Միգուցե չհավատակ, բայց գնացեք հարցրեք, մարդկանց շատերը երազանք չունեն, կամ ունեին և հիմա չունեն։ Եվ պատճառը ինչու է, ես միշտ ինձ հետաքրքրել է այդ հարցը։ Շատ ժամանակ պատճառը հետևյալն է, որ փոքր ժամանակ, երբ որ նայում ես փոքր երեխային, միշտ երազանքներ ունի, բայց երբ որ մի քիչ մեծանում է, կյանքից սկսում է այսպես ասել հասկանալ, փորձություններ, տարբեր բաներ, որ լինում է, ինչ է լինում։ Այն մարդիկ, որ իրոք այսպես չհանձնվող բնավորություն ունեն, գնում են, այդ երազանքները իրանք չեն փոխում, դրա հետևից գնում են, և եթե չեն հանձնվում, մեծամասամբ հասնում են իրենց երազանքներին։ Իհարկե կյանքում դեպքեր լինում է, որ անհաջողությունների պատճառով, հարգելի անհաջողությունների, դա չի կատարվում, բայց թեկուս անհաջողություններ լինում են, դու դրանք պետք է նայես ճիշտ տեսանկյունից և փորձես դրանց հետ միատեղ հաղթահարելով նորից հասնես քո երազանքներին։ Այս վերջերս զրուցում էի մեկի հետ և կիսում էի, թե նա իր մեր շոերը շատ բան կսովորես, և այսպիսի պատասխան ստացա նրանից, ասեց է, Մայիս ջան, այնքան բաների մեջով եմ անցել, էլ ամեն ինչ գիտեմ, և այսպես ասաց, ոչ մի բան ինչ չի ոգևորում։ Դա շատ ցավալի վիճակ է, որ մարդիկ հայտնվում են, և դա գալիս է նրանից, որ առաջին Աստծուն չգիտեն, և երկրորդը հետ են գալի երազանքներ չունեն, հանձնվում են շուտ։ Սո, ինչ եմ, իմ նպատակը ինչ է այս վիդեոյի, որ կապ չունի, որ տարիքում ես, առաջինը միշտ պիտի երազանքներ ունես և հավատաս, որ դու կարող ես դրանց հասնել Աստծո օգնությամբ և միևնույն ժամանակ քո աշխատասիրությամբ, որտեղ շատ ժամանակ մենք Աստծուն խնդրում ենք մի բան և Աստված պարզ ցույց է տալի, այո, ես քեզ կտամ այս կամ կօրհնեմ սրանով, բայց մեր բաժինը որպես ջանք դներ, որպես աշխատանքով հասնել դրան չենք անում։ Սա որ տարիքում էլ որ կաս, եթե երազանքներ ունես, երբեք ուշ չի, և երազանքներին հասնելու մյուս կարևոր կետը այն է, որ պետք է ունենաս հնավորության այս գիծը, որ միշտ սովորելու տեղ ունես, դա շատ շատ կարևոր է։ Այն օրը, երբ որ մտածեցիր, որ ես ամեն ինչ գիտեմ կամ կարիքը չկա, սովորելու բան չունեմ, այդտեղ դու կայնում ես։ Այնպես որ գնացեք ձեր երազանքների ետևից և Connect Forever-ի նպատակներից մեկը այն է, որ մարդկանց սովորացնենք այս լավ սովորությունները, որ իրենք իրենց կյանքում միշտ օգտագործեն։ Այնպես որ մաղթում եմ ձեզ բոլորիդ հաջողություն և
չմոռանալով, որ հիշեցնեմ Connect Forever-ի երկրորդ փուլի խաղացողներին ընդամենը մնացել է 6 օր, այնպես որ շարունակեք ձեր պայքարը եւ նվերները արդեն մոտ 2 շաբաթից մոտավորապես արդեն Հայաստանում կլինեն։ Բարեբախտաբար ես ճարեցի մեկին, որը մեծ սիրով կբերի նվերները այն այդ օր, այդի ժամանակ արդեն նվերները այդտեղ կլինի եւ մենք մեծ ուրախությամբ կնվիրենք այն 3 հաղթողներին եւ ասեմ, եթե իրանք ցանկանան, մենք իրենց հետ շատ հետաքրքիր ինտերվյու կանենք։ Եթե հարցեր ունեք, գրեք մեզ եւ այսքանը այս վիդեոյում։ Աստված օրհնի ձեզ, տեսություն։